Նախնական հիմնավորումը հետեւյալ բերել, որ իրավական գործընթացը կա հանցանք եւ այս հանցանքը պետք է իրավական գնահատական ստանա։ Ընդդիմության այս պնդման հիմքում, որ սա քաղաքական հետապնդումն է, ի՞նչն է այդ հիմնական, էլի մեխը։ 2-3 բան նախ արձանագրեմ, հա։ Բոլոր տիպի քաղաքական հետապնդումները ինչ որ ձևով պետք է իրավական փաթեթավորում ստանան։ Ցավոք սրտի մեր երկրում որտե գրվել է ավելի շատ քրեա իրավական փաթեթավորումը, քան թե ասենք օրինակ վարչա իրավական կամ քաղաքացի իրավական բնույթի։ Եվ հետեւաբար այդ բոլոր գործերում, որտեղ որ ռազմական, պետական, քաղաքական գործիչներն անցնում են, այդ բոլոր գործերով ներկայացվող մեղադրանքը այնքան անխոցելի պետք է լինի, որ հանրության մեծամասնության մոտ երևա, որ դա մակուր իրավական գործընթաց է։ Մինչդեռ մենք ականատեսն ենք եղել, որ քաղաքական ղեկավարությունը Հայաստանի իր տարբեր պաշտոնյաների միջոցով ձևակերպումներ է տվել ըստ էության քրեական հանցակազմի մեջ մեղադրելով քաղաքական, ռազմական տարբեր գործիչների։ Սա առաջին։ Երկրորդը, ակնհայտ է, որ այն գործարքը, որի եթե դա է հիմքը հանդիսացել, ասենք նույն այսպես կոչված արմաշի տարածքների օտարման գործարքները, դա մակուր քաղաքացի իրավական հարաբերություններ են։ Այստեղ քրեա իրավական գնահատական տալը նշանակում է պարզապես կիրառել միջոցներ, մեթոդներ, որպեսզի կարողանաս անձին լրացուցիչ ցավ պատճառել, նրա իրավունքները հավելյալ սահմանափակել։ Երրորդ, ի՞նչն է խանգարում, նույնիսկ եթե անգամ քրեական վարույթը հարուցված է, քրեական վարույթի շրջանակներում իրականացեք ձեր քննությունը։ Ի վերջո, ձերբակալության նոր քրեական օրենսդրության շրջանակներում 3 հնարավոր դեպքում կարող եք ձերբակալություն իրականացնել. անմիջականորեն ծակած հիմնավոր կասկած, որն այս դեպքում բացակայում է, որտեղ եթե այդ կասկածը ծակել էր, ապա ծակել էր 2-3 տարի առաջ, ոչ թե հիմա։ Երկրորդը, եթե դու ուզում ես կալանավորում կիրառել նրա նկատմամբ, այսինքն կալանքը որպես խափանման միջոց, բայց իրականում որպես պատժիչ գործողություն ես կիրառում, եւ վերջապես երրորդ, եթե անձը խախտել է, ուրեմն խափանման միջոց, նախկինում կիրառված խափանման միջոցի, օրինակ ստորագրություն չեռանալ կամ երկրից բացակայության մասին դրույթ կա, եթե խախտել է այդ կանոնը, այդ ժամանակ կարող ես։ Հիմա այս դեպքում ո՞րն է հիմք ընդունվել։ Ոչ մի բան պարզ չի։ Բայց ինչի՞ շատ պարզ, այդտեղ եմ ես արդեն գալիս հաջորդ պնդմանը, որ սա հստակ քաղաքական հետապնդման փորձ է, եւ այդ փորձը նոր չէ, որ սկսվել է, եւ կարծում եմ շատ պարզ մի բան կա։ Հայաստանի գործող իշխանությունը ցույց է տալիս նաեւ իր գործընկեր ադրբեջանական իշխանությանը, որ մենք պայքարելու ենք բոլոր են անձանց դեմ, ովքեր ժամանակին ցավ են պատճառել ձեզ։ Այսինքն Մյունխենից հետո, որ կապում են դրա մեջ, կա՞։ Մյունխենից առաջ էլ, Մյունխենից հետո էլ, հլը դեռ առաջիկայում է, լինելու է դա։ Այն, ինչ որ Իլամ Ալիևը պահանջել է եւ ի վիճակի չէ Նիկոլ Փաշինյանը հրաժարվելու դրանից։